Իհարկե։ Այո։ Տվել եք հարց տղա։ Պարոն Դանիելյան, դուք ինչ ակնկալիքներ ունեք գլխավոր դատախազությունից քաղբանտարկյալների հետ կապված։ Գիտեք ինչ, ակնկալիքներ, ինչ պիտի ակնկալիքներ ունենանք։ Ակնհայտ է, որ բոլոր իրավապահ համակարգը իշխանությունների վերահսկողության տակ են եւ անկախ որոշումներ շատ քիչ մարդիկ կան եւ շատ քիչ, չգիտեմ, իրավապահ համակարգում շատ քիչ անձնավորություններ կան, նույն դատական համակարգում են, որոնք պատրաստ են անկախ եւ անաչառ որոշումներ կայացնելու։ Բայց դա չի նշանակում, որ մենք չպիտի պայքարենք եւ այս ակցիան էլ դրա առհավատչյան է, որ մեր հասարակության տարբեր շերտերից պետք է միավորվեն այն մարդիկ, որոնք որ այս ընթացքում տարբեր, չգիտեմ, ծառերի հետևներին, չգիտեմ, ինչ որ տենց թփերի հետևին խոսում են անարդարությունից եւ այլ եւ այլ եւ այլը, բայց պահը գալիս է եւ իր մասնակցությունը եւ իր բողոքի ձայնը պիտի բարձրացնի։ Սա լավագույն շանսն է, լավագույն ձևն է, որպեսզի այն մարդիկ, որոնք մինչեւ հիմա բողոքում են տներում իրենց, չգիտեմ, խոհանոցներում բողոքում են եւ ասում են, բա ինչ պիտի լինի, պիտի ժողովրդական ճնշումը լինի եւ պիտի հասկանա այս իշխանությունը, որ ինքը չի որոշելու մեր ժողովրդի ապագան, ինքը չի որոշելու, որ ով պիտի նստի, ով չպիտի նստի, դա իրավապահ համակարգ պիտի անկախ եւ ազատ գործի, որը որ չկա Հայաստանի Հանրապետությունում։ Գործում է մեկ անձի բռնապետական ռեժիմի, ուրեմն ցուցումով, SMS հաղորդագրություններով, կեղծ շինծու կարված քրեական գործեր։ Դուք հիշում եք, որ երբ որ Բագրատ Սրբազանին եւ նրա աջակիցներին ձերբակալեցին, ապա կալանավորեցին, այդ ժամանակ արդեն իսկ կար խոսակցություններ, որ ձեր եւ Իշխան Սաղաթելյանի մասով եւս պետք է իրավական գործընթաց տեղ ունենան, դուք սպասում եք, որ սեպտեմբերին դատախազը պետք է մտնի խորհրդարան անձեռնմխելիությունից զրկելու պահանջով։ Ձեզ հարցաքննել են այս գործի շրջանակներում ընդհանրապես, եղել է նման բան, թե չի եղել։ Հարցաքննվել է, բայց այլ մանրամասներ չեմ կարող հայտնել։ Այդ գործի շրջանակներում հարցաքննվել են։ Այո, հարցաքննվել եմ այլ վկայի կարգավիճակում, այլ մանրամասներ այս պահին չեմ կարող հայտնել։ Եվ նաև իշխանությունն ասում է Հայաստանում քաղբանտարկյալներ չկա, երբ որ խոսում է, ասում են, որ քաղաքական հայացքների համար չէ, որ մարդիկ կալանավորված են, մեկ օրինակ խուլիգանության, հայհոյանքի, մյուսը ասում է կա օրինական դատարանի միջոցով ձեռք բերված ձայնագրություն, օրինակ խոսքը Գյումրու քաղաքապետ Վարդան Ղուկասյանի մասին է, ասում են ինչ թողենք, որ կաշառք վերցնեն։ Տեսեք, հստակ օրինակներ կան, չէ՞։ Եթե իշխանական, ուրեմն իշխանական համայնքապետը մեղադրվում է քրեական գործով, ինչ-ինչ քրեական գործով, այդ մարդուն անգամ խափանման միջոցի փոփոխություն չի լինում, էլի։ Լավագույն դեպքում չբացակայելու արգելք։ Իսկ ընդդիմադիր գործիչների պարագայում անմիջապես այդ մարդկանց ձերբակալում են, մասկի շոուներ են կազմակերպում եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերվում է ազատ խոսքին, գիտեք ինչ, Հայաստանում արդեն մարդը ազատ խոսելու համար պիտի նոր քրեականացնեն ազատ խոսքը եւ խոսալու համար մարդը մարդկանց ազատ խոսքը եւ ընդդիմադիր լինելը քրեականացնեն։ Տեսեք, նույն իշխող կուսակցության տարբեր պատգամավորներ ինչ բառապաշար են օգտագործում։ Իրենց թիմի անդամներ, իրենց աջակիցներ, ինչ ես կարող եմ տասնյակ օրինակներ բերել, թե ոնց են ասում, որ ուղիղ գյուլեք, պիտի գյուլենք այդ մարդկանց։ Իրենք ուղիղ եթերում իրենց աջակիցները, որ գնում են տարբեր եկեղեցիներ պղծում, այդ մարդիկ ուղիղ եթերում բռնության կոչ են անում, բռնության կոչ են անում արցախցիների նկատմամբ։ Մինչ ուրեմն ներազգային պառակտում են մտցնում մեր հանրության դաշտում։ Աչքի են ընկնում իրենց լեզու կտրել, ականջ կտրել, վիզ կտրել, էլ ինչ ասես, հայհոյանքը առաջացել է իրենց բառապաշարն է։ 18 թվականից հետո Հայաստանի Հանրապետության քաղաքականության մեջ նոր մշակույթ է առաջացել հայհոյանքի եւ այդ հայհոյանքի, այսպես ասած, սկիզբը եւ պատճառն ու մեղավորը իրենք են, որովհետեւ իրենք կարծում են, որ կարան մարդկանց վիրավորել, ինչ ասես ասել, եթե մարդը հակադարձում է դրան, ուրեմն պետք է անպայման ԱԱՑ դիմակավորված անձինք տանեն ու այդ մարդուն, չգիտեմ, խոշտանգեն կամ չգիտեմ ինչ անեն, բռնություն գործադրեն այդ մարդու նկատմամբ։ Որտեղ ասତେ արդարադատությունը։ Որտեղ է միջազգային հանրությունը, որ կոկորդը ճղում էր ասում էր, վայ, գիտեք ինչ կա 18 թվականից առաջ, այս կամ այն երևույթների նկատմամբ իր գնահատականները հնչեցնում էր։ Որտեղ է, չգիտեմ, ման են գալի, ման են գալի, որ գտնեք։ Ամսի 26-ին լսումներ ա լինելու քաղբանտարկյալների հետ կապված, հրավեր ենք ուղարկել, թող գան ասեն որտեղ են։ Թող գան ասեն, արդյոք իրենք խոսք չունեն ասելու, արդյոք իրենք հաշտ են իրականության հետ, Հայաստանում 40-ից ավել քաղբանտարկյալ կա եւ յուրաքանչյուր վայրկյան եւ յուրաքանչյուր րոպե այդ մարդկանց թիվը ավելանում է։ Քաղբանտարկյալ չեն, ինչ են։ Դե մի հա, դու էլ ասա չկա, հետո ինչ։ Հա, բայց ոնց կա, ոնց կա չէ։ Սամվել Կարապետյանը ազգային բարերար քաղբանտարկյալ է, թե քաղբանտարկյալ չի։ Սրբազան հայրերը քաղբանտարկյալ են, թե քաղբանտարկյալ չեն։ Դատախազությունը, այս նույն դատախազությունը Միքայել Սրբազանի գործով ճանաչել է, որ դա հանցակազմի բացակայություն կա։ Բայց ազգակործան պատուհաս Նիկոլ Անհողի ասելուց հետո քրեական գործը ավելացել է։ Ավելացել է, թե չի ավելացել։ Դրանից առաջ այս կառույցը չէր ասում հանցակազմի բացակայություն կա։ Հենց ասեցին հացը պատվալները կլցնենք, հենց էս օրեն ասեցին, միանգամից հիշեցի, որ Միքայել Սրբազանը կարող է գիտեք բանա, էլի սենց այդ մի բառից հետո պիտի հիշեցին, որ քրեական գործ կա, չէ՞։ Իհարկե կապում եմ, իհարկե կապում եմ, իհարկե հարգելիս։ Իհարկե, այս ամբողջ գործընթացը կատարվում է Հայաստանում ազատ խոսքը լռեցնելու։ Այն մարդիկ, որ քաղաքական հայտ են ներկայացնում, այդ մարդկանց չթողնելու, որ մտնեն պայքարի մեջ։ Կրկնում եմ, նույն Սամվել Կարապետյանի օրինակով, նույն մնացած մարդկանց օրինակով, այդ օրինակները արդեն հասել են լրատվությանը, ասում է Հայաստանում, ասում է դեմոկրատիա, ժողովրդավարություն է։ Վազգենին Նարեկին բռնել ժողովրդավարություն, հա։ Դա է ժողովրդավարության ցուցիչը։ Առավոտի մամուլի շենքից առավոտին հանելն է ժողովրդավարության ցուցիչը, լրատվամիջոցներ փակելն է ժողովրդավարության ցուցիչը, ընտրված քաղաքապետին, համայնքի ղեկավարներին, որ ընտրվել են, այդքանից հետո իրանց կեղծիքներից հետո այդ մարդիկ ընտրվում են համայնքի ղեկավար, անմիջապես հաջորդ վայրկյանից ուրեմն ժուչոկներով, կեղծ քրեական գործերով բանով համեմ Հայաստանը դարել է ժուչոկապետություն, հասկանում եք։ Ժուչոկապետություն։ Իրանք լավ մոնտաժնիկներ են, այդ մարդիկ ձայնագրություններ են վերցնում, այդ ձայնագրությունները կեղծում, ապացուցված է, որ սրբազան պայքարի գործով էլ այդ ապացույցները կեղծված են, կեղծված են, նման բան չի եղել, սրբազան էլ մեղսագրվող արարքների մեջ, որ ասում են սրբազանը իբր ասել է մարդկանց գյուլելու, չկա նման բան, սուտ է եւ սրբազանն էլ է ինքը պահանջել, որ ուրեմն քննչական կոմիտեի ղեկավարը կամ հերքի, կամ էլ ապացուցի, նման որևէ ապացույց չկա։ Այսինքն գործ ունենք մի իշխանության հետ, որը շատ սենց իր ամբողջ ուժը, իր ամբողջ եռանդը, իր ամբողջ սենց թայֆան օգտագործում է մարդկանց ապօրինի անազատության մեջ պահելու։ Կրկնում եմ, այս բոլոր գործերը վաղը մյուս օր հաստատ իր իշխանափոխությունից հետո ֆռալու են իրենց դեմ։ Այն մարդիկ, որոնք որ կեղծել են այս ամեն ինչը, այն մարդիկ, որոնք որ մասնակցություն են ունեցել այս կեղծիքին, իրենք ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վաղ թե ուշ, ես համոզված եմ, որ շատ մինչև իր այն որ ասում է գագաթնակետը 26 թիվն է գնալու է, բայց բոլոր այն մարդիկ, որ մեղավոր են, կրելու են, հաստատ պատասխանատվություն են կրելու։ Եվ պետք չի իրենց դնել այդ բանի մեջ եւ իրենք էլ վաղը մյուս օր խնդիրներ ու պրոբլեմներ ունեն։ Շնորհակալ եմ։